Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Վահագն Հովակիմյանը հայտարարել է, որ ԱԺ ընտրությունների վերջնական արդյունքները կամփոփվեն հունիսի 14-ին։ Նա նշել է, որ հունիսի 19-ը այն վերջնաժամկետն է, երբ քաղաքական ուժերը հնարավորություն կունենան դիմել սահմանադրական դատարան արդյունքները վիճարկելու համար։ Անդրադառնալով Նիկոլ Փաշինյանի հաղթանակի մասին վաղաժամ հայտարարությանը, Հովակիմյանը պարզաբանել է, որ քաղաքական գործիչները ազատ են իրենց խոսքում, իսկ նրանց հայտարարությունները գնահատում է քաղաքացին։ Ըստ նրա, ընդունված փաստ է, որ կուսակցություններն իրենց ներքին տվյալներով արդյունքները ամփոփում են ԿԸՀ-ից առնվազն 3 ժամ շուտ։ Հովակիմյանը շեշտել է, որ հետագա բոլոր իրավական գործողությունները կախված կլինեն արդեն դատարանի որոշումներից։ Մինչև ուրբաթ օրը մենք ըստ էության կիրականացնենք վերահաշվարկներ, այս ճշգրտման փուլերը, արդեն դրանից հետո կսկսենք վերջնական դիմում բողոքների այդ գնահատում եւ արդեն ամսի 14-ին վերջնական արդյունքները կամփոփենք։ 19-ին այն օրն է, երբ որ ընտրության մասնակից քաղաքական ուժերը կարող են դիմել սահմանադրական դատարան։ Եթե դիմեն սահմանադրական դատարան, մենք կգնանք սահմանադրական դատարանում քննարկման եւ հաջորդ արդեն ճանապարհը ցույց կտա սահմանադրական դատարանի որոշումը։